Հուլիսի 5-ը Հայաստանում նշվում է որպես Սահմանադրության օր։ Նոր Սահմանադրության տեքստը մշակման փուլում է։ Ձեր կարծիքով Սահմանադրությունը փոխելու անհրաժեշտություն կա՞։ Ոչ, չեմ տեսնում։ Ինչով եք բացատրում։ Այսինքն, հիմա ինչ կա, ինձ դուր է գալիս։ Այս ընտրությունները, ամեն ինչը, մեր երկրի վիճակը։ Հայաստանի քաղաքացի եմ, ես ինձ հետաքրքիր չի ոչ մի բան, այստեղ ապրում եմ ու ինձ ամեն ինչը դեռ լավ է, так что ինձ вообще չի հետաքրքրում։ Ես անհրաժեշտություն չեմ տեսնում։ Ասում չեմ էլ ուզում փոխվի Սահմանադրությունը։ Չեմ տեսնում ոչ մի անհրաժեշտություն։ Ուրիշների թելադրանքով Սահմանադրություն փոխելը անընդունելի է, ուրիշ երկրի որոշմամբ, էլի։ Ո՞ր երկիրը նկատի ունեք։ Նկատի ունեմ Ադրբեջանը, Թուրքիան, մնացած Օսմանական կայսրության ձգտողները, չգիտեմ, թագավորություն թե կայսրություն է, ինչ է օսմանական։ Մի խոսքով, դեմ ենք։ Ալիևի պահանջով, այստեղ Ալիևի պահանջով ոչինչ չի արվում, կներեք, շատ սխալ ուղղությամբ է գնում։ Այդքան երեխեքի գլուխը որ կերան, մենք ամբողջ օրը քար ենք կրծում։ Սահմանադրությունը ուզում են փոխեն, ուզում են իրենց գլուխը ուտեն։ Ոչ մի բան չի փոխվելու։ Ինչ անեն, ոչինչ չի փոխելու։ Մեր քար կրծելությունը, որ մենք քար ենք կրծում ամբողջ օրը, չգիտես ոնց հասնես, ինչ անես քո երեխու կողքը, որ մի քիչ թեթևանաս, ինչ ուզում են թող անեն, իրանք են անողը։ Եթե մի մարդ, ում այրան հաշվին ինքը ապրում է, նկարները ջնջում է, պատռում է, չգիտեմ ինչ ղալաթ ասես ուտում է, ասենք նրանից ինչ ես ուզում դու։ Մենակ մեկը չի մեղավոր այդ երեխեքի չլինելու պատճառով, բոլորն են մեղավոր, բոլորը անխտիր, բոլորն ունեն իրենց մեղքի բաժինը։ Ծնողներից սկսած, որ ծնողները թողել են իրենց երեխեքը, չեն գնացել փախցնեն բերեն, որից մեկն էլ ես եմ։ Պետք է վարչապետը փոխվի։ Ինչ ուզում են, թող էդ էլ անեն, ինձ համար մեկ է։ Դա կառավարությունն է, եթե գտնում է, կփոխի, ժողովուրդը եթե գտնում է, կփոխվի։ Իշա մեր պետության, եթե պետք է, կփոխեն։ Ինչը Սահմանադրությունը փոխեն, ինչի համար փոխեն։ Ընդունվել է, մեր ծննդականն է մեր երկրի, ինչի փոխեն։ Հասկացեք, 15 թվին էլ են եղել դավաճան հայեր, որոնք փողի միջոցով դավաճանել են իրենց ազգակցին։ Հիմա էլ նույնը, փողի միջոցով դավաճանում են մեր հայոց երկիրը։ Էլ ինչ Սահմանադրություն փոխել, ինչ փոխել։ Սրանք չեն հասկանում։ Սրանք երկիր, հասկացեք, քայլելով, քայլական է ինչը, հիմա ՔՊ-ն է, չէ՞, նշանակում է քայլելով քանդել պետությունը։ Խնդրեմ, էլ ինչ եք ուզում։ Դες թվում է, որ Սահմանադրությունը փոխվի, դեպի վատը շատ բաներ կփոխվի։